իմաստան նիստը որպես վարող դուրս եկեք։ Շատ լավ, հիմա դուրս եկեք, թողեք աշխատեք, դուրս եկեք։ Երբ որ ձեզ իրավասություն կտան, որպես լրագրող հանդես գալու կգաք կնիշտեք։ Շատ լավ։ Եղան Մանուկյանը կարա իր սենյակ հրավիրի, բայց ոչ դուրս եկեք։ Պատորեն շատ լավ։ Դե որպես դրամարը դուրս եկեք։ Առաջնորդում դուրս եկեք։ Ես խնդրում եմ լրագրողների ոչ եմ գործել։ Պարոն Սարգսյան, մենք լրագրողներ որպես եկել ենք Ազգային ժողովի պատգամավոր Գեղամ Մանուկյանի հանձնաժողովի նիստի դիստը լուսաբանելու, որը ձեր նախագծի հետ է կապված։ Ինչ փոխվեց, քիչ առաջ։ Չլուծված։ Պարոն Քոչարյան, իրենց համայական որոշմանը մի ենթարկվեց, բայց համայական Սոնա, շատ բարի։ ՊՊՑ աշխատողներ։ մենք որոշակի չենք կպել։ Ենթարկում եք մեր օրինակ։ Դուրս եկեք։ Դուք մեզ օրենք ցույց Հարցը կպատասխանեմ։ Դավիթ Արաքելյանը հուսա միջանցքում է, չի փախել մտել իր կաբինետը, կոնկրետ հարցադրումներ կան իրեն։ Պարոն Մանուկյան, շնորհակալություն ձեզ, ներողություն, որ ձեզ վատ իրավիճակում եք թողել։ Հանգիստ։ Լավ։ Հարգելի գործընկերներ, բոլորիդ ներկայությամբ։ Ման Արաքելյան, ուր եք գնում։ Ոչ, կանգնեք, ձեր ապօրինի որոշման պատասխանը տվեք։ Ես ձեզ դատարանում, պարոն Արաքելյան, մեկ անգամ ինձ հավատարմագրումից զրկելու մասին հաղթել եմ։ Դուք մանիպուլացնում եք։ Ոչ, եկեք գնանք օրենքը բերեմ վճիռը ձեզ ցույց տամ։ Առաջի ացյանի դատարանի Դուք Ալեն Սիմոնյանի կամակատարն եք, պարոն Արաքելյան։ Դուք առաջի ացյանի դատարանի որոշումը դա դեռ հաղթանակ չի, օրենքի ուժի մեջ մտած չի։ Հա, լավ, վերաքննիչում եք բողոքարկել, փրփուրներից եք կախվել, պարոն Արաքելյան։ Խնդրում եմ լքել տարածքը։ Պարոն Արաքելյան, դուք չեք կարող մեզ զրկել շենք մտնելուց, դուք մեզ ապօրինի հավատարմագրումից եք զրկել։ Ոչ, հարգելի ՊՊՑ աշխատողներ, Գնացինք, հրավիրում եք դուք։ Սոնա, հրավիրում, քենար։ Լսի։ այո, հասկացան։ Մի րոպե, դուք չեք որոշելու եմ եք ձերքերով Մի րոպե, պարոն Մանուկյան, լսում եք ինձ։ Պարոն Մանուկյան, քենար, մի րոպե։ Թույլ տվեք մեր գործընկերներին շատ կարճ պարզաբանել։ Պարոն Արաքելյան, ձեր պարտականությունների մասին դատարանը որոշում է կայացրել։ Մանուկյանը կուղեկցի ձեզ, Պարոն Մանուկյանը կուղեկցի, իսկ մենք ձեզ հետ կհանդիպենք դատարանում, որտեղ դուք ապօրինի մեզ զրկել եք հավատարմագրումից, բայց դուք իրավունք չունեք մեզ շենք մտնելուց զրկել, պարոն Արաքելյան։ Դատարանը կորոշի։ Ես ձեզ վստահեցնում եմ, եթե Ալեն Սիմոնյանը քաղաքացին ինչպես պնդում էր, թքեց քաղաքացու վրա, ձեռքերը ոլորել տվեց, պատասխանատվության չի ենթարկվել, այս դեպքում պատասխանատվության է ենթարկվել։ Այդ թվում եւ պարոն Կոնջարյանի ենթադրյալ բնակարանի կոռուպցիոն դրսևորումը իր կոկորտին է մնալ։ Ըստ էության, ինչ է եղել առաջի ացյանում։ Չենք անում, Ժորժ ջան, դուրս լրատվական աշխատանք ես իրականացնում։ Ոչ, չէ, կբացատրեք դրսում, հարգելի։ Դուք համի հայտով եք մտել։ Դուք կբացատրեք, պարոն Մանուկյան, Ինչ եք խարդվել իրար։ Ձեր թույլտվությամբ սահմանված վայրում կանի հաց եք ուզել։ Ինչ եք սենց ճանապարհը բացեք մի հատ։ Հարգելի օպերատորներ, խնդրում եմ Ազգային ժողովի աշխատակազմի ղեկավարը մեզ ապօրինի զրկել է հավատարմագրումից։ Ես դեռևս 1 տարի առաջ, երբ որ ինքը նման որոշում կայացրեց Արթուր Հովհաննիսյանի ԿՊ խմբակցության քարտուղարի մասով, մենք դատարանում հաղթել ենք այդ գործը, իրենք բողոքարկել են վերաքննիչ դատարան։ Այսինքն Դավիթ Արաքելյանի արդեն իսկ կայացած մեկ որոշումը ինձ հավատարմագրումից զրկելու մասով արդեն դատարանում կա վճիռ, որ մենք հաղթել ենք, իրենք բողոքարկել են։ Հիմա հարգելի գործընկերներ, ազգային ժողովի պատգամավորը մենք եկել ենք եւ լուսաբանում ենք իր գործունեությունը։ Շոու եք անում, դուք Ալեն Սիմոնյանի շոուն եք անում, մենք չենք խոսում գնացի։ Ձեզ ավելին ասեմ, գործընկերներ ջան, լսեք ուշադիր, ես ավելին ասեմ, ԿՊ խմբակցության քարտուղար Արթուր Հովհաննիսյանը դեկտեմբերի 16-ին ազգային ժողովի
աստիճանների մոտ սպառնացել է ինձ եւ իմ գործընկեր Սոնա Գրիգորյանին, որ դուք հեռացվելու եք Արթուր Հովհաննիսյանը այն падգամավորն էր, որը թմրանյութի 0.24 գրամ թմրանյութի գործով քրեական վարույթով անցել է եւ այսօր եկել է մեծ սպառնալիքներ է հնչեցնում։ Արթուր Հովհաննիսյանը լրագրող է եղել ու իրեն ազգային ժողովի շենքում են տվել լուսաբանել, տալ հարցեր այնտեղ, որտեղ ինքը ցանկացել է։ Սա ինչի մասին է խոսում ես։ Իրենք ցանկալի որոշման, հարգելի գործընկերներ։ Հարցանչում, սա բոլորին է վերաբերվելու, հարգելի լրագրողներ, ով որ ոչ ցանկալի հարց հնչեցնի, հանելու են դուրս այսպես, որտեղ մենք Հայկ Կոնջորյանին փորձել ենք հարցնենք, որտեղից ձեզ Town House-ը, ինչպես է կարողացել գնել, ինչպես է ստացվում, որ դուք կարողացել եք 50% զեղչով գնել, ու դրա համար մեզ հանել են դուրս։ Սոնա, Ընդհանուր են գալու համար, ընդհանուր 4 կլան գործել է Ալես Սիմոնյան, Դավիթ Առաքելյան, Հայկ Կոնջորյան եւ Արթուր Հովհաննիսյան։ 4-ն էլ պատասխան են տալու։ Всё, դուրս ենք։ Եթե հիմա Հայկ Կոնջորյանին, Ալես Սիմոնյանին, Դավիթ Առաքելյանին եւ Արթուր Հովհաննիսյանին թվում է, թե մեզ ազգային ժողովում մեր մուտքը արգելելով, հավատարմագրումից զրկելով մենք իրենց չենք տեսնելու եւ իրենց կոնկրետ գործունեության մասով հարցեր չենք ուղղելու, չարաչար սխալվում են։ Շարունակվելով մեր մասնագիտական գործունեությունը, ավելին ձեզ ասեմ, կոնկրետ մեզ ապօրինի հավատարմագրումից զրկելու մասով հայցը արդեն այո, նախատեսված վայրում հարգելի գործընկերներ, Ստեյնյակ չենք մտել, ՊՊՑ աշխատակիցներին ձեզ վստահեցնում եմ, հարցրել ենք, անգամ հարգելի գործընկերներ, եկեք գնանք այդ մուտքը, գնում ենք մուտքը։ Ցույց տա մուտքը, որը մեզ համար նախատեսված է եղել, ՊՊՑ Հարգելի գործընկերներ, դուրս ենք գալիս։ Վերջին անձագործը չեմ։ Վերջին անձագործը։ Ուշ կա։ Դու քնար։ Գնում ենք դու։ Ես Օրինակապ պահանջին չես եթարկում։ Քեզ երեքա։ Բայց ինքը իրավունք ունի Ստեյնյակը։ Ճանապարհի բաց է։ Թող ճիշտ բրթում եք անընդհատ։ Բայց հիմա Բռնություն չկա։ Բռնություն չկա։ Ամենայն հարգանք։ Ամենան հարգանքով մենք պահել ենք մեր օրինական պահանջները չեք կատարում։ Ոչ, ռեժիմի 3 անգամ։ Ձեր իրերը հեսա կբերեն։ Ինձ գոնե չէ։ Դուք, վայրը ես ձեզ ՊՊՑ աշխատակիցներից եմ ասել, կարող եմ այստեղ կանել, ասեն այո, կարող ես կանել։ Հիմա ես գնեմ Այդ հարցերը արդեն, այդ հարցերը դեռ ով որ ձեզ դուրս կհանի։ տվեցիք։ Դա մեր խնդիրը չի։